Այդքան տարածված չիայի սերմերը նույնն են մեր հայկական կտավատի սերմերի հետ, իրենց հատկանիշներով, օգտակար հատկություններով բավականին նման են, կան տարբերություններ։ Որպես այդպիսին շատ էական տարբերություններ չկան, երկուսն էլ մեծ քանակությամբ բջջանյութեր, օգտակար ճարպաթթուներ, միկրոէլեմենտներ եւ վիտամիններ են պարունակում, սակայն տարբերություն կարող եմ նշել այն, որ որոշ մարդիկ, որոշ երեխաներ չիայի այդ մածուցիկությունը, այսպես ասած, չեն սիրում եւ որպեսզի մածուցիկ չլինի, մեկ թեյի գդալ չիան կարելի է փոխարինել մեկ թեյի գդալ կտավատով եւ օգտագործել ու էլի ստանալ բավականին մեծ սննդարար արժեք ունեցող մթերք։ Կարող են այս երկուսը միախառնել՝ կտավատի եւ չիայի սերմերը, եւ ինչ հակացուցումներ կան։ Այո, կարող են, նույնիսկ միմյանց հետ օգտագործելը կարող է փոխլրացնել ամեն մեկի օգտակար հատկությունները, սակայն պիտի նշեմ, որ այստեղ չափի զգացողության հետ հարկավոր է գործ ունենալ եւ ամեն մեկից մեկ-մեկ թեյի գդալ։